Բարև ձեր ժողովուրդ ջան, ձեր հետ եմ այսօր ես Դավիթ և դուք Դավ Գեյմեր YouTube-յան ալիքն եք։ Այսօր մենք խաղալու ենք Brawl Stars և իմ հետ է խաղալու Նարեկը։ Բարև բոլոր ժողովուրդ։ Ես նոր հակ եմ սարքել, իսկ իմ ընդհանուր հակը տվել եմ Նարեկին։ Հիմա նայեք, ստեղ Շելի կա, դե ինչպես պարզած է, 22-րդ ռանգն է, ես եմ սարքել, հետո Բուլ, Ծիկ, Դերիլ, Էդգար, Կոլտ, Պեննի, Ռիկո, Պոկո, Դինամայք, Բո, 15-րդ ռանգ են, կան 16, 17, հետո Կարլ, Ուդփիթ, Վոլտ, Միստր Պի, Բարլի, Պայպեր, Բրոք, Նիտա, Բեա, Էլ Պրիմո, Ջեսի, Ջեկի, Պեմ, Նանի, Ֆրենկ, Ռոզա ու Լուն ենք։ Լուն ես եմ հանել։ Այո։ 18 հանեցի ես։ Այս վիդեոյից առաջ։ Հա։ Ահա, ապրիս։ Ինքը M.N. կլանում է, Հայաստանի դրոշները կան։ Ուզում եք մտեք, իր հետ կխաղաք։ Հա։ Այո, այո։ Եվ ես ունեմ ящик, մի հատ հասել եմ, 8-րդ կուբոկ եմ, նոր достижение։ Ու большой сундук, հիմա բացում ենք այս большой ящիկը։ Ոնց որ մեջ ոչ մի բան չի ընկնի։ Բա ես քու։ Էլի ենք բացում, ինչպես միշտ, ես էլ չեմ զարմանում, հիմա Շելին ուժեղացնում ենք և գնանք բոյ, պառնի։ Столкновение։ Столкновение։ В общем, ես захват կրիստալն եմ, իրանով ինքն է Կարլը, որովհետև պառնի չունենք։ Բայց ձեր համար թագավոր, գլավնի։ Լավ, արքա։ Լավ։ Ժողովուրդ, չմոռանաք բաժանորդագրվել ալիքին, սխմեք զանգակը, որ բաց չթողնեք մեր ապագա վիդեոները, և սխմեք լայք կոճակին, ոնց ռուսներն են ասում, палец вверх։ Խեմ ես սենց նո։ Աճիր դու։ Որ 11 կյանք։ Ոնց։ Մոտս կախեց, կներեք ինտերնետի համար, այդ սաղ Նարեկն է։ Մինուս 0։ Ինչ մինուս 0։ Պլյուս 4։ Բան չընկավ։ Սեն մի հատ կրենք, Նիտա ենք ունենամ։ Ու ես ուրախանամ։ Հիմա մտանք խաղ, ես ուզում եմ, ու պիտես ընտրել։ Ես մեկ ես մնացել։ Բայց ոչ մի բան չանենք ես։ Ես էլ մինուս մեկ եմ։ Ոնց։ Կամ խփեմ, բայց հիմա չեմ ուզում խփեմ, որովհետև չեմ ուզում խփեմ։ Ահա, խփի, խփի, Դինամայքը կա։ Պիտես բոմբորո։ Խի ենք մենք սենց բան, նորս է։ Նոր եմ հակը սարքեմ, մի հատ պլյուս չեմ գնացա։ Այդ Նարեկի չափի խաղացողներ են, չեմ կարող։ Սպասեք, սպաս, ես ոռն եմ ուզում ընտրեմ։ Ինչ ոռն։ Վայ, Շելի։ Շելի դրանց ինչ ես ուզում։ Այս ինչ ա եղել։ Ես սա ոռն եմ ընտրում, նայ։ Ահա, ընտրի։ Այ։ Միամիտ եղավ, ժողովուրդ ջան։ Հիմա նայեք, ես ձեր աչքի առաջ կլան եմ սարքում, բայց չէ, լավ, 5-րդ ուровень պիտի ելնեմ։ Ելնեմ, կսարքեմ, վիդեո կհանեմ ու դուք կմտնեք այդ կլան, չէ՞։ Վիդեոյի մեջ ձեր էս մեր կլանի անունը ցույց կտամ, Նարեկն էլ ՄՆ կլանից կհելնի ու կմտնի իմ ակաունտ։ Իմ ակ չէ, էլի իմ կլան։ չմտնի գլուխը կջարդեմ։ Լավ կատակ եմ անում։ Ուրեմն չեմ մտնում։ Լավ, դե չէ լավ, գլուխը չեմ ջարդի, գլուխդ կպաչեմ։ Լավ, հումորները թարգենք ու վիդեոյին կենտրոնանանք։ Չէ, այս ամբողջ վիդեոն հումոր եղավ, որ հա։ Հումոր է։ Հումոր չէ, բայց հա։ Դե լարի ստե, դե լարի ստե, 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 դե լարի ստե, կյա։ Չէ, իջան второго уровня։ Լավ դե, 6 բանկա ունենք։ Գիտեմ։ Այո։ Ձիգ ջան, բարև։ Բայ լուս ախպեր։ Ինչ կա, չկա։ Որախ ես ասես կախում։ Մի գնա, մի գնա, մի գնա։ Չեմ գնա։ Ապա մի գնա։ Կախելը օգնեց ինձ։ Մենք կռվանք և ինչպես տեսնում եք, ես հասա Նիտային, +4 գնացինք, երրորդ տեղ չէ գրավինք։ Новый боец Նիտա, воин։ Նա տանք Նիտային կընտրում, հետո ընտրում, ոյ, подарок։ Ящик, դե զարմանալու բան չկա։ Ինչ, ոյ, ֆուտ սկին է ելնում։ 5 օրից։ Լավ, արի սկսենք։ Սկսենք։ Հետո պրոբոլ խաղանք։ Լավ։ Լավ, խաղանք։ Գնում ենք, գնում ենք, գնում ենք։ Հետո մի վաղ կարա ալնի, որ ես պուշ անեմ, մինչև 5000 կուբիկ պուշ։ Հետի այն է, որ բան, ինչ էին դրան, հասնում են ինչ-որ ցել, նպատակ ունեն ինչ-որ հասնելու, պուշ եմ անում, պուշ եմ անելու, որ կարաս Թրի, ապրես, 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 հզոր կյանք։ Հոն, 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 փախեք դե ինձ, ոնց էիք հիմա հասնում ընկերոջս վրա, դե ինձնից փախեք հենց հիմա։ Ես ջղայնացած աչքերս թափած եմ։ Մեռա։ 2 տարի Brawl Stars եմ խաղում ու Նովիչոկ ինչ եմ կանում սպանեմ։ Ոյ, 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 ոյ։ Ես բան չունեմ, ըստ բաներն է իրա դրած, որ այդ տուպիկ եմ ընկե, դե լեկի ստեղ։ Ձգի, ձգի, դավ, դավ։ Մի վար։ Բայ մամա ջան։ Ռոբոլ չենք խաղում։ Ճիշտ։ Լավ է։ Jumping bean։ 12 կուբիկ ենք։ 8 րոպեվա ընթացքում։ Ոչ, 8 րոպեվա ընթացքում նոր բան ենք ունեցել։ 4 կուբիկ։ 8-ից ես սկսել էի վիդեոն։ Հզոր եմ, չէ՞։ Ահա, լավ է։ Չեմ կարող ես խաղում, չգիտեմ։ Վիդեոյից առաջ ես մորթում էի։ Ես դաժե ստեղ ենք է կռվում արա։ Մորթում էի ես դե բոլորին վիդեոյից առաջ։ Նարեկ հես լելեստուց էլ նավիչոկների հետ խաղում։ Կատակ եմ անում։ Մինուսն է, բայց իհարկե չեմ կարող, որովհետև Աբուդ։ Խաղացան։ Դեպի բայց ես ուտում։ Լավ, լավ։ 8 րոպեվա ընթացքում 14 կուբիկ։ Հազոր է, հազոր, հազոր ենք, հզոր, հզոր, հզոր ենք, ստե դինամայկն է լավ, բայց նայեք, ինչ ենք անում։ Իմ ստե դեղին դնենք, որ լեգան գնի, չընկնի, վատ կլինի։ Գնաց, գնաց, գնաց։ Մեկը, ժողովուրդ ջան, մեկը անցած վիդեոյի տակ կոմենտներում գրել էր Roblox անի։ Ես ուզում էի հանեի, ուղղակի իմ Roblox-ը, չգիտեմ, չէր մտնում, չի կամ Ինտերնետն էր վատ, դրա համար Չէ, ինտերնետը կապ չուներ էդի։ Ինտերնետ չլներ, հա, էլի չէին կարա միացնենք, բայց հենց էդի կապ չունի, ուղղակի չէր կամ ռեգիստրացիա, թե չէր մտնում ոչ մի սերվեր։ Փորձում էինք 1000 սերվեր, որ ինք մտնենք, չէր ստացվում, դրա համար մենք հիմա Brawl Stars ենք նկարում։ Նկարեմ։ Երկու կողմից ագրուժետ արին։ Կարաս ապրիս, գնա վեկալ։ Ոյ, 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 ոյ։ Ամաչում եմ սրա դեմ խաղալ։ Չեմ ամաչում էլի։ Ապրես։ Pro Max Master Pro. Pro Max Master Pro. Եշիկ, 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 եշիկ։ Դե, հա։ Բացում ենք два ящик։ Ահա, հիմա բացում է Բորլի։ Դե իմացեր, որ օրինակ մարդ հանգնելու։ Երրորդից անդամ ինձ էլ է, որ ակկաունտ էի բացել, ակկաունտ էի բացել, նոր ակկաունտ։ Ես սրանով չէ պիտի Supercell-ին կպցնեմ։ Ինձ էս է պարնին է բացում։ Հիմա քեզի պիտի ես պարեն, որտեղ քո կյանքերը քիչ է։ Okay։ Ինչ գիտես։ Քո կյանքերը քիչ է։ Քոնը դե նենց է, որ 3900 է։ Բայց քոն 2400 է։ Ուրիշ։ Գիտես, ամենակիչ կյանք ունեցող բրավլերը ով է։ Ծիկը։ Ամենաշատը Ֆրենք։ Հա, ամենաշատը դե պարզ է Ֆրենկը։ 10,000-ից ավելի։ Կյանք խի ա կախում, խի ա կախում, խի, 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 խի։ Ֆրենկին տեսար ասում, որ ամենաշատ կյանք ունի։ Յո։ Կռիսները արա։ Ինձ կռացնող է։ Չտաս։ Այ, չենք կարող։ Չենք կարող խաղան կարամ։ Ես հիմա ստե քնած եմ։ Հիմա, հիմա, հիմա 700 կյանք ա խոսքի անում։ Ես ինձ անասուն խաղացող ա։ Խոսքի Շելին ավելի շատ ա հանում, քան Բարլին, որը երերկի ա։ Շելին Պուծկսլավի ա, բայց սկզբից ա տալի, ոչ թե Պուծկսլավի մեջ։ Да։ Слава Մերլոու։ Okay։ 910 հիմա։ Որը 8 bit։ Հայաստանի աղջիկները։ Արա, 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 մեռնում եմ։ Վայ։ Քու։ Դե։ Էլի կախում ա, արա խի ա կախում, արա խի, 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 խի ա կախում, խի։ Դե մեռի, մեռի անտեր։ Դե որտեղ նոր եմ քաշախ դե։ Հա։ Բայց ճիշտ է, ես նուբ եմ, որ իմ վրա եմ մտնում։ Որ ես շատ կյանք անի։ Հլա հոп հոп մեն հոп։ Սպանենք։ Գնում ենք Պենին, որ սպանենք, բայց չենք կարա սպանենք, որտեղ մեզնից փախնում են։ Չի փախնես։ Որտեղ ես Տուպիկ։ Տուպիկ, հեսա մի խաղը խաղանք։ Ժող, էսա էս մի ուինից հետո կամ ամեն երկու ուղինից հետո այս խաղից մենք կանջատելու ենք վիդեոն։ Վիդեոն։ Սկսենք խաղը։ Ստե յաշիկները 55,000 են ելնում, բայց մեր բախտը չի բերում, որովհետև ամենակիչը 4500 է։ Ար դու կարոտել ես հին Brawl Stars-ին։ Ինչ համար է։ Հին Brawl Stars-ին կարոտել ես։ Ես հին Brawl Stars-ը չեմ ուզում։ Լավ, в общем, չէր խաղցե, չէր խաղցե։ Ուղղ հիմա ով կարոտել է հին Brawl Stars-ին, թող լայք դնի։ Ու որ շանսերը ավելի շատացնեն, թե չէ, դել բան չի գնում արա։ Այստե Brawl Stars-ին թվում է մի քիչ արդեն լավ է։ Գիտես ինչ անում որ գամ վրեդ, նե։ Պրոստը AFK ես կայնում, նույն բանը։ Հետո գալիս են մոտիկ, մանավանդ Բուլը, ու քեզ մի դեռից սպանում է։ Որ 4 են տենց բան։ Ոյ քո։ Արա, տուփիկ, տուփիկ։ Չէ, լավ չէ, չէ, չէ։ Անհնարին ա։ Հələ սպասի, ես Բարլի ընտրեմ, դու ուրիշ բայց ընտրեմ։ Ես ընտրության կարիք ունեմ։ Լավ, ինձ նայ։ Ա, Նիտա ընտրեմ։ Անդե օրինակ Շեյլին լիներ, այդ դրան մորթած էր։ Գնացինք, ջան, բախտներս բերեց 4500 կյանքանոց յաշիկները։ Դավ գեյմեր յտ սիրացան։ Առաջին բայց անգամ եմ դնում էս անունը։ Վայ, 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 ետուր, ետուր, ետուր։ Դու ասում դու սպանես, սարա։ Հա։ Էս ինչ Ես այս մի քիչ ռումստե եկա։ Լավ, դե ժողովուրդ ջան, մի կատկից անջտում ենք, վերջացնում ենք։ Ով է լավ, ես ուրիշ բաց ընտրեմ։ Ինչքան կախի, այդքան շատ կատկա ենք խաղալու, բայց շատ պետք չի, որովհետև վիդեոն բաժանվում է երկու մասի։ Միշտ ա տենց։ Էս ենք խաղում, կախել չկախի, վերջացնում ենք։ Հասկացար արա։ Սկսի։ Հսվի, խլը։ Դերել եմ դնում, ինքը Բարլի է դնում։ Կախել, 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 կախել։ Լավ, դե ժողովուրդ ջան, չենք կարող մտնենք խաղ։ Այսքանով մենք ավարտում ենք մեր վիդեոն։ Չմոռանաք բաժանորդագրվել ալիքին, սխմեք զանգակը և սխմել լայքի կոճակը։ Եթե սխմեք զանգակի կոճակը, դուք չեք բաց թողնի մեր ապագա վիդեոները։ Ձեր հետ էր Դավիթը և Նարեկը։ Հաջողություն։ Ցտեսություն, ժողովուրդ ջան։